1981 թվականին Խաղովտյանոսի Արապնյակահայ 20-ում արտակարգ երևույթ նկատվեց։ Երկնքից հանկարծ սկսեց ձկան անձրև տեղալ։ Գետնին թափվեցին սարդինաներ եւ մանր ձողաձկներ։ Տեղական օթերևութաբանական ծառայությունը սա բացատրեց նրանով, որ ձկների վտարը վերև էր բարձրացել հզոր մրիկների շնորհիվ, եւ երբ մրիկները թուլացել էին, նրանք գետնին էին թափվել։ Ափսոս, որ Հայաստանում նման դեպքեր տեղի չեն ունենում։ Այսքանը։